Զրուշատվություն հրավերում է, որ հարգելի հանրային մեղադրողը չի հետազոտում ապացույցը, այլ տարածի կարդում է ինչ-որ նշված է մեղադրական եզրակացության մեջ, այսինքն մեկնաբանում է ապացույցի բովանդակությունը։ Մենք ձայնագրառում ունենք, մենք ունենք նաև մեղադրական եզրակացությունը։ Ես ուզում զրուշատվություն հրավերում, որ ապացույցը չհետազոտվեց, ուղղակի հանրային մեղադրողը կազմած մեղադրական եզրակացության իր բնորոշմամբ վերաբերելի մասը։ Շնորհակալություն։ Հրապարակած հանգամանքները բառացի ամբողջությամբ ներառված է զննության մասին արձանագրություն կատարելու մասին արձանագրությունը եւ սրանք բառացի համընկնում են զննության բովանդակությանը։ Եթե արգելի պաշտպանը կվերթակոչի մի հանգամանք, որ ես այն ներկայացրեցի ոչ այնպես ինչպես ներառված է զննության արձանագրությունը, ապա որոշակի ողջամտություն կարող է լինել, բայց կրկնում եմ, բառացի հրապարակվել է արձանագրության բովանդակությունը եւ ասել թե զննության արձանագրությունը չի հետազոտվել, ապա հիմնավոր չէ եւ տեղի չէ։ Իմ գրառում նշած գրառումները հենց ներառված է զննության արձանագրությունը։ Եվ մի փոքր ավելացնում բաներ, ինչպես նախորդ անգամ այս դեպքում նույնպես զննության արձանագրությանը գծվել են իմ կողմից հիշատակված հողամասի առողջարքի վերաբերյալ պայմանագիրը եւ սեփականության յուրահատուկ վկայականները։ Այսքան ավելացնելու բան չկա։ Հայտարարություններ կան։ Օգտագործում դատարան հանրային մեղադրողն է որոշում ոնց հետազոտի ապացույցը, ես արձանագրում եմ, որ ապացույցը չի հետազոտվել եւ այո, ես պնդում եմ, որ ոչ բառացի, ոչ տարածի չի համապատասխանում։ Թե ինչ բովանդակային ընկալում է եղել հարգելի հանրային մեղադրողի մոտ, որ ներառել է մեղադրական եզրակացություն, դա այլ հարց է։ Բայց ասում եմ, ապացույցը, որը պետք է հետազոտվի ու հետազոտվում, այլ ձևակերպումներ ունի առնվազն։ Հանրային մեղադրողի եւ հարգելի քննիչի ձևակերպումներն են դրանք հանդերձում։ Մենք եզրափակիչ ելույթներում այս մասին խոսենք, ուզում եմ հիշեցնել, որ կարող ենք մենք հենվել են ապացույցների վրա, որոնք կատարանում հետազոտվել են, իսկ ապացույցը պնդում եմ չի հետազոտվել։ Եթե ձևաչափը հարգելի հանրային մեղադրողի համար նորմալ է, այն համար առավել քան նորմալ։ Իսկ որ հատվածը չի համակրում։ Հարգելի դատարան ծայրից ծայր չի համակրում, որովհետև զննության արձանագրությունը բացարձակ այլ բովանդակություն է։ Եթե խնդրեմ կոնկրետ, եկուս մեկ նախադասություն, կոչեք, որ չի համապատասխանում։ Մեկ բառապատասխան եկուս։ Պատվարժան դատարան թույլ կտակ օգնեմ հարգելի հանրային մեղադրողին։ Ինձ օգնելու կարիք չկա, դու հանգամանք եք, որ չի անում, հիմնավորում եմ ուզում։ Կարող եք նստած կողմում։ Ապացույցը հետևյալ ձևակերպում ունի։ Ես սկզբից սկսեմ։ Զննող թիվ 050-0299 կասկադացրային գործում առկա փաստաթղթերը կարված են կադաստրային գործ գրառման թղթապանակում, որի շապիկի վրա տպատառ եւ ձեռագիր արված է Հայաստանի Հանրապետության կառավարության աղոթեր, Անշարժույթի կադաստրի պետական կոմիտեի կոդ եւ այլ գործում առկա փաստաթղթերը համարակալված են, բաղկացած է այսքան թերթից, որի համարակալ։ Մենք այսպիսի հայտարարություններ չհաշվեցինք։ Սա է ապացույցը սա է, դա ինձ դա հարգելի հանրային մեղադրողի իրավունքն է։ Ես ուղղակի իրավունք ունեմ հարգելի դատարանի ուշադրությունը հրավիրել իմ իրավունքից օգտվում եմ։ Դուք ոնց կուզեք անշարժեք։ Պատասխան դատարան, որ այս հարցը որևէ անձի մոտ կամ անդորնակալիրով անձի մոտ կարծիք չառաջացնան, ես իմ խոսքում արդեն նշեցի, որ վերաբերելի մասով եմ ես հետազոտում։ Հիմա իմ գնահատմամբ ինչ անում է գրված կամ կոնկրետ քանի թերթից է բաղկած, դա այնքան էլ դերապետի չի։ Վերաբերելի էր այն մասով, որը ես հրապարակեցի, եւ նորից նշում եմ ես կարծում սա պատշաճ երկու ապացույցի հետազոտում։ Նայեք, ովքեր զննության արձանագրություն են հետազոտում, այզուտ արձանագրությունը, նշկա արձանագրության վերաբերելի տվյալներ, այսինքն ամսաթիվ, օր, մասնակիցներ եւ զննության արձանագրության այն հատվածը, որ հատվածը ցանկանում եք, ասենք կարող դա 5 թերթ լինի, բայց դուք ընդամենը մի 3 որը ես կատարեցի պատասխանը մեջ բերեք։ Մնացածի հետ կապված, եթե պաշտպանական կողմը կուզենա ներկայացնի, եթե չէ, ուրեմն համանուն հետազոտվածություն։
Խնդրում եմ այդ ձևով Գրեք ինչ է ժամանակ հետազոտված, ապացույցը եթե պաշտպանական կողմը ցանկանա ներկայացնել, ցանկանա, եթե չէ, կհամարենք հետազոտված։